Դուք ինձի պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Եսե Տիգրանը մտածել ենք, որ հայրենիքում մեր ընտանիքը կառուցենք, հիմքը դնենք, որ հայեցի դաստիարակություն ստանան երեխաները, ինձ թվում է, որ այդ հարցում շատ հանգիստ ենք եղել, այսինքն արդեն հայրենիքը իրենց դաստիարակում է հենց այդպես, և մենք որևէ ջանք չենք թափել այդ ուղղությամբ, մեծ առավելությունը հայրենիքում ապրելու։ Հայաստանը վերջին դարերի ընթացքում երկու անգամ է, որ անկախություն է ձեռք բերել, ցավոք սրտի 20-րդ դարի սկզբի մեր անկախությունը շատ կարճ կյանք ունեցավ, հիմա մեր նորագույն անկախ պետականությունը ուրախությամբ նշում ենք, որ արդեն իր 20-ամյակն է տոնել, և մենք պետք է հայփայենք այս մեր պետականությունը, մեր անկախությունը, որը մեր դարավոր իղձերից, երազներից գոնե մեկն է։ Ծնողներս բնիկ իրանահայեր են, իրանում են ծնվել, ես էլ ծնվել եմ Թեհրանում, հենց մանկության տարիներից պապայիս ներշնչանքով այդպես հայրենիքի հետ շատ կապված ենք եղել Հայաստանի հետ, հիշում եմ, որ ամեն օր պապաս աշխատանքից գալուց իմ, եղբայրս, մամայիս և տատիկիս համար ուրեմն հատվածներ էր կարդում Ռաֆո Վեբերից։ Իմ պապերը հաստատվել են մի տարածքում և հիմնել են մի գյուղ, ըստ ինձ հասած տեղեկությունների, մեր պապերի անունով այդ գյուղի անուն հենց դրել են Դավիթ Հապատ, դրա համար էլ հենց մեր ազգանունը Դավթյան է, և մեր գերդաստանում էլ միշտ մենք ունեցել ենք Դավիթ, Սանասար, Մհեր, ընդհանրապես Սասունցի Դավիթ էպոսից անուններ միշտ մեր գերդաստանում պահպանվել։ Սպյուրքում հասակ նետած մեր հայրենակիցները բոլորովին չեն զգացել, որ իրենք հայրենի հողից դուրս են ապրում, որովհետև ապրել են հայկական ընտանիքում, հայկական միջավայրում, հայկական թաղամասում և հայկական դպրոցում։ 60 տարիքում նոր, երբ որ ավելի շատ շփվել են հյուրընկալ հողի հիմնարկների հետ, ընկերությունների հետ, նախարարությունների հետ, նոր այդ ժամանակ են զգացել, որ ինչ է նշանակում հայրենի հողից դուրս ապրել, և նոր հասկացել են, որ ճիշտ է, իրենց ապրած տեղը փոքրիկ Հայաստան է, բայց դա Հայաստանը չի։ Փոքր տարիքից մեր մեջ արմատավորվել է հայրենասիրությունը, և մենք հայրենիքը կարծում ենք մի չքնաղ երկիր է, և այդ տպավորություններով էր, որ միշտ մտածում ենք Հայաստանի մասին, Հայաստանի անկախացման մասին, ու միշտ տել երազում էինք, որ երբ Հայաստանը անկախացավ, մենք պետք է Հայաստան վերադառնանք։ Դպրոցական էի 1967 թվականին, և շատ լավ հիշում եմ մեր տանը, որ հայրս, մայրս խոսում էին, իրանահայերի մոտ այս բառերն էր տարածված, որ գրվել ենք, գնանք Հայաստան։ Ցավոք սրտի մերժեցին հորս դիմումը։ Իրանական օրենքով քաղաքացիությունից հրաժարվելու համար պետք է ընտանիքի հոր նկարը լիներ առանձին, և մայրը ամբողջ զավակների հետ առանձին նկարով։ Ասում եմ, իրանահայերը մի շարք հատուկ տերմիններ ունեին, դրանցից մեկն էլ ներգաղթի նկար։ Դե բնական է, մենք անչափահաս փոքր երեխաներ, մայրս մեկ-մեկ մեզ
լվացվացրեց, մաքրեց, հետո վարսա արդարի մոտ, հետո նոր հագուստ եւ այլն, որ գնանք այդ ներգաղթի նկարը նկարվենք։ Ցավոք այդ ժամանակ մերժեցին մեր դիմումը եւ շատ եմ ափսոսում, շատ եմ տխրում, որ հայրս այդ բախտը չունեցավ, որ հայրենիք տեղափոխվի։ Ես ընդունվեցի համալսարան, կինս էլ ինձ մեզ հետ նույն կուրսում էինք։ Երբ որ համալսարան ավարտեցինք, պարսկական օրենքով համալսարան ավարտը սպայական կոչում է ստանում իր պարտադիր ծառայության ընթացքում։ Ծառայությունս էլ կատարեցի, որոշեցինք, որ մեր ընտանիքի տարիների որոշումը կատարացենք և հայրենիք տեղափոխվենք։ Միշտ մտածում ենք, որ պետք է Հայաստան գնանք ապրենք։ Այդ շարժումը, որ նորը սկսել էր, մենք անընդհատ լուրերին հետևում էինք, կարդում էինք թերթերը։ Շարժումից հետո արդեն մեր մեջ ցանկություն առաջացել էր որոշ երիտասարդների մեջ, որ անպայման տեղափոխվենք Հայաստան։ Արդեն էլ ինչու ենք սպասում, ինչի ենք սպասում։ Ու երբ որ նամանավանդ երկրաշարժն եղավ, որ մեծ ուզում ապրեցինք երկրաշարժի օրոք, մտածեցինք, որ արդեն անելիք չունենք Սփյուռքում և պետք է վերադառնանք հայրենիք։ 1989 թվականին, որ մենք որոշեցինք տեղափոխվենք հայրենիք, այն ժամանակ Մեղրի կամուրջը չկար։ Մեզ համար մեկ ճանապարհ էր մնում՝ շատ երկար և պատմական ճամփորդություն Թավրիզով, Մակու, Բայազետ, Երզնկա, Կարս, Կարսից դեպի Գյումրի, Գյումրից դեպի Երևան։ Սովետի գնացքը, որ նստեցինք, առաջին անգամը Հայաստանի հայ տեսանք։ Եվ դա մեր լոկոմոտիվի վարորդն էր, խորհրդային գնացքի վարորդն էր։ Հիմա դուք պատկերացրեք այդ ամբողջ հայերը, որ մի մասը մեր նման Հայաստանին տեղափոխվում, ասենք, մշտական մնալու համար, մի մաս գալիս են ուսանելու, մի մաս գալիս են տուրիստ, այդ 40-50 հոգին բոլորը արձակվել են այդ լոկոմոտիվի հայ վարորդին, հերթով համբուրում են, որտև այսպես հայրենի բառով ասած, հայաստանյան բառով առաջին ժիվոյ հայաստանցին է, որ մենք տեսնում ենք։ Հանրակացարանում բնակարանն ես տվեցին, եկանք հանրակացար։ Ամեն ինչ նորություն էր, մանավանդ երեխաների համար, որտեղ բոլորը ուսանողական պայմաններ էին, ու մենք ընտանիքով էինք այդտեղ ապրում, անգամ խոհանոցը, որ համընդհանուր խոհանոց էր, զուգարանները, բաղնիքները, որ համընդհանուր էին, շատ հետաքրքիր էր երեխաների համար, անգամ փոքր աղջիկս բոլոր դրանք նկարել է իր տպավորություններով, շատ հետաքրքիր նկարներ ունի, որ ես մտածում եմ, որ 25-ամյակը մեր Հայաստան ներգաղթելու 25-ամյակին այդպես փոքրիկ մի հատ ընտանեկան ցուցահանդես կազմակերպեմ և այդ իմ երեխաների տպավորությունները այդ բոլոր հանրակացարանից, Հայաստանից, բանից այդպես ցուցադրեմ։ Մենք ընդհանրապես ունեինք օրը 2-4 ժամ հոսանք, ունեինք մի նավտավար, միայն մենք էինք, որ նոր էինք հայրենիք տեղափոխվել, մնացյալը բնական է, բոլորը մեր տեղացի հարևաններն էին և մենք ինչպիսի ջերմ վերաբերմունք ունեինք այդ բոլոր հարևանների հետ։ Նրանց տանտիկինները անգամ իրենց ճաշը, երեկոյան ճաշ, որ սպասում էին ամուսինները տուն գան և ընտանիքով ճաշեն, ճաշ վերմին մեր տանն էին տաքացնում, քանի որ շատերը, ասենք, նավտավար չունեին, մենք ունեինք, բայց այնքան մտերմություն կար, հատկապես դե այստեղ պլաշատկա են ասում, էլ այդ նույն պլաշատկայի հարևանների միջև, հիմա էլ 20 տարվա հեռավորությունից մեր կապը պահպանել ենք և փոխադարձ այցելություններ շարունակում ենք։ Մենք արդեն մտածում ենք, որ երկու երեխա բավական է, երկու աղջիկ ունենք, արդեն շատ լավ է, բայց երկրաշարժը, որ եղավ, որոշեցինք, որ մի հատ անպայման երեխա պետք է։ Երբ տեղափոխվեցինք Հայաստան, արդեն դա շատ լավ եղավ, որ Արուս ավակ ունեցանք, և հետո է լորից
երկրորդեցինք, այսինքն չորրորդ երեխային ունեցանք 95 թվականին։ Պարսկաստանում ես եւ կինս ավարտեցինք պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի հայոց լեզվի եւ գրականության ամբիոնը, հետո տեղափոխվեցինք Հայաստան որպես ստաժյորներ եւ ասպիրանտներ, կինս մանկավարժական ֆակուլտետում եւ ես պետական համալսարանի ժուրնալիստիկայի ամբիոն։ Դրանից հետո, քանի որ մեր հայրենիք արդեն անկախացել էր եւ մեր պետական ռադիոն ուզում էր նոր ամուր հիմքերի վրա իր արտաքին քարոշչությունը կատարեր, ռադիոն հիմնեց 10 լեզվով հաղորդումներ արտասահմանյան, որոնցից մեկը պարսկերենն էր։ Ես եւ կինս երկուսով ընդունվեցինք պետական ռադիոյում որպես խմբագիր թարգմանիչ։ Դերևս ուսանողական շրջանից մեծ սեր եմ ունեցել բառանագրության հանդեպ։ Երբ որ համալսարանը ավարտել եմ, մի քանի տարի աշխատել եմ Պարսկաստանի հայկական ալիք օրաթերթում, այնտեղ էլ հաճախ առնչվել եմ հայերեն և պարսկերեն լեզուներին, և տարիների ընթացքում այդ բառերը ինձ մոտ նոթագրել, ծոցատետրում կուտակել եմ, մինչև Հայաստանում առիթ եղավ, որ դրանք իմի բերեմ, և 2 տարի առաջ արդեն բառանի տեսքով կարողացա հրատարակել։ Հայաստանում սա առաջին փորձն է հայերենից պարսկերեն բառան հրատարակել։ Այսպիսի բառաններ իհարկե Պարսկաստանում եղել են, Հայաստանում էլ ունեցել ենք պարսկերենից հայերեն, բայց չենք ունեցել հայերենից պարսկերեն։ Մենք բացի մեր պետական աշխատանքը ռադիոյի, փնտրել ենք միշտ ֆինանսական այլ աղբյուրներ։ Հիմա արդեն շուրջ 6 տարի է, որ հիմնել ենք մի ընկերություն, որ զբաղվում ենք բազմաբնակարան շենքերի սպասարկման աշխատանքով։ Նորակառույց շենքերի սպասարկման աշխատանքներն ենք տան։ Շենքերի հսկողությունը, մաքրությունը, աշխատանքը հաճելի են առումով, որ դու շատ շփում ունես բնակիչների հետ, անմիջական շփման մեջ ես, որտեղ բոլոր հարցերում դու ես դիմում, իրենք են դիմում։ Հայաստանում ամեն ինչը սիրում եմ, ամեն ինչ ինձ համար հաճելի է։ Ժողովուրդը, շփումները, ամեն ինչը, կան թերություններ, որ մեղացնում են, բայց դա ես միայն թերություն եմ համարում և կարծում եմ, թե դրանք ամենը կվերանա։ Ես վերջի անգամը, որ Պարսկաստան էի գնացել, վերադարձին հենց Մեղրին անցանք, սահման անցա դեպի Մեղրին, զգում էի ինձ ավելի, շատ ավելի երջանիկ, թե կուս ենտեղ թողել էի ծնողներիս, եղբայրս, եղբայրս ընտանիքը, բայց շատ երջանիկ եմ ինձ զգում հայրենիքում։ Չեմ ուզում մտածել, որ մի օր երեխաներից մեկը կթողնի հայրենիքը, կամ ես անգամ կարող է պատահի ինչ-որ պատճառների բերումով գնամ, չեմ կարող դրա մասին մտածել։ Մեծ աղջիկս 2 տարով Ամերիկա մեկնեց ամուսնու հետ միասին, 2 տարի մնացին Ամերիկայում, բայց երևի ինչ-որ հայրենիքի կանչն էր, թե մեր դաստիարակությունը ներ արդեն 2 տարի հետո վերադարձան հայրենիք և հիմա Հայաստանում են ապրում։ Շատ գոհ են, մենք էլ շատ ուրախ ենք, թե թոռնիկներս են ինձ մոտ և թե իրենք հայրենիքում ուրախ են, որ ապրում են։ Վերադարձանք, քանի որ առաջին հերթին ուզում էի, որ բալիկներս ծնվեին և մեծանային հայրենիքում։ Իհարկե, ես ինքս ծնվելով օտար երկրում, հայրենիքից հեռու և այնտեղ մանկությունս այնտեղ անցկացնելով, հայրենիքից դուրս միշտ զգում ես երկրորդական քաղաքացի լինելու զգացողությունը միշտ ունենում ես։
դրա համար չէի ուզում, որ իմ բալիկներն էլ այդ նույն ձևով մեծանային, չնայած իր բոլոր առավելություններին Միացյալ Նահանգների համար միգուցե կրթության առավելություն կար այնտեղ, բայց ուզում էի, որ անպայման հայրենիքում իրենք ծնվեին, մեծանային և դաստիարակվեին։ Հայրենածին մեր հայրենակիցները և մենք, որ արտասահմանում ենք ծնվել ճակատագրի բերումով, նույն ապրումները չունենք։ Ես հաճախ մեր հարևաններին, մեր ծանոթներին Հայաստանում բացատրում եմ, որ մենք տարիներ արտասահմանում երկրորդական կարգի քաղաքացի ենք եղել։ Իսկ դուք հայրենի հողի վրա եք ապրում, լիարժեք քաղաքացի եք եղել։ Հիմա օրինակներ ասեմ, Սփյուռքյան շատ հյուրընկալ երկրներում բացառվում է, որ հայը կարողանա պետական մեծ պաշտոն ստանա։ Չի կարող։ Հայը Սփյուռքում չի կարող, ասենք, զինվորական դառնա, ոստիկան դառնա, նախարար դառնա։ Հատկապես մերձավոր արևելքում այդպես է, հատկապես իսլամական երկրներում, ճիշտ է, հայերը շատ լավ են ապրում, բայց պետական ոլորտը իրենց համար փակ է։ Իսկ Հայաստանի մեր ժողովուրդը կամավոր կերպով ուզում է գնա դառնա երկրորդական կարգի քաղաքացի։ Հետաքրքիր հակասություն է։ Հատկապես երիտասարդ ընտանիքների համար է կարևոր հենց իրենց հայրենիքում, Հայաստանում ստեղծեն իրենց ընտանիքը և զավակներ ունենան, որովհետև երեխաների դաստիարակության մեջ շատ մեծ դեր են կատարում ծնողներից բացի տատիկ-պապիկները, բարեկամները, հարևանները և ընդհանրապես ամբողջ շրջապատը, որը դրսում չկա, չնայած նյութական միգուցե ավելի լավ պայմաններ ապահովի դրսում, բայց այն հոգևորը, որը որ ինձ թվում է շատ ավելի կարևոր է, նրանք ստանում են հենց իրենց երկրում, հայրենիքում։ Երբ Իրան եմ գնում, ավելի զգացնել է տալիս, որ Հայաստանում շատ ավելի ինքնավստահ եմ ինձ զգում։ Հայաստան ինձ ինքնավստահություն է տվել։ Հայրենիքը իր մեջ մի հատուկ ուժ ունի, երևի դա հողից է գալիս։ Շատ-շատ իրի հետ եմ խոսել ընկերներից, ծանոթներից, որ երբ մեկ անգամ դու հայրենիք ես գալիս, արդեն անընդհատ ուզում ես, որ գաս նորից այցելես Հայաստանը։ Իսկ դա հողի էներգիան է, որ ձգողական ուժ ունի, ու ասենք իր ժողովրդին, իր ազգի ժողովրդին քաշում է իրեն։ Եվ երևի հենց այդ պատճառով էլ է, որ Հայաստանում բանջարեղենը, միրգը և ինչ, որ արտադրվում է հայրենիքում, շատ ավելի համով է։ Անպայման պետք է շապատ գոնե մի երկու անգամ գյուղ գնամ, իմ հարազատներին այցելեմ, գյուղական կյանքը վայելեմ։ Իմ հարազատներից մի մասը ապրում են Արտաշատի Մասիս գյուղում, և ընդեղ իրենց հետ միասին ստեղծել ենք մի փոքր տնտեսություն, անասնապահական ֆիրմա։ Ես սիրում եմ, որ իմ ընտանիքում, իմ թորնիկները մաքուր կաթից օգտվեն, և իմ տան պանիրը, իմ տան մածունը, իմ տան ձուն, իմ տան միսը բոլորը լինի գյուղից և էկոլոգիապես մաքուր։ Երբ որ մեր արշակունյած արքային և սպարապետին Սասանյանները գերեվարում են, շապու արքան երկու տեսակ հողա լցնում սպարապետի ոտի տակ, երբ որ մեր գերեվարված սպարապետը պարսկական հողի վրա էր կանգնում և ելույթ ունենում, նա շատ ավելի խեղճացած էր, բայց երբ որ քայլում չիմանալով գալիս էր հայկական հողի վրա, նա իրեն շատ ավելի ամուր էր զգում։ Մենք էլ հիմա այդ ապրումներն ենք։ Սա մեր հողն է, սա մեր հայրենիքն է, ամեն ձևով պետք է դա փայփայենք, պահենք։ Ղեկավարները մնայուն չեն, գնացող են, մնայունը հայրենիքն է, կարելի է քննադատել իշխանություններին, կարելի է բողոքել իշխանավորների սխալ ընթացքի համար,
բայց ոչ մեկ սիրավում չունենք խրովենք մեր հայրենիքից։ Թեկուզ եղել են դժվար պահեր, բայց երբևէ չեմ մտածել, որ թողնեմ Հայաստանը, քանի որ երեխաները շատ-շատ են սիրում Հայաստանը և շատ կապված են հայրենիքի հետ։ Եվ հույսով եմ, որ երբևէ ժամ չպատահի, որ մտածեմ այդ ուղղությամբ։